Ունեկո բանկը Հայաստանում առաջատար բանկ է տեխնոլոգիաների կիրառման մեջ։ Հիմնական այդ կիրառությունը տեսանելի են հաճախորդների համար, մեր on-line թվային լուծումները, բայց այդ նույն տեխնոլոգիաները մեզ թույլ են տալի նաև ներսի բանկի ներքին գործընթացները բարելավել։ Իսկ կրթական գործընթացը դա մեր համար շատ կարևոր նշանակություն ունեցող գործընթաց է, քանի որ ամբողջ աշխատանքի մեր նպատակների իրագործման հիմքում ընկած են մարդիկ։ Այս միջոցառմամբ մենք ցանկանում ենք ընդգծել մեր հավատարմությունը այնպիսի կարևոր սկզբունքների, ինչպիսիք են հաճախորդների գերազանց սպասարկումը, անձնակազմի պրոֆեսիոնալիզմը եւ բանկային ծառայությունների մատուցման պատասխանատու մոտեցումը։ Ինեկո բանկի շուկայում ունեցած առաջատար դիրքը, ինչպես նաև հաճախորդների վստահությունը, արդյունք է մեր անձնակազմի պրոֆեսիոնալ եւ մոտիվացված գործելաոճի։ Մեր աշխատանքի գրավականը մեր հաճախորդների չփող անձնակազմի բավարարվածությունն է, որը բերում է հաճախորդների բավարարվածությունը։ Մենք հաճախորդներին արդեն իսկ մատուցում ենք բանկային համակարգի լավագույն թվային լուծումները։ Մեր աշխատակիցները ևս պետք է կրթվեն նույն մեթոդոլոգիայով եւ նույն միջավայրում, որպեսզի հենց սկզբից աշխատակիցների վերապատրաստումը լինի նորարարական լուծումներով։ Սա տասնյակ տարիների գաղափար է եղել, լավագույն նորարարական լուծում ստանալու, կրթական այդ process-ը ավելի ճիշտ, ավելի գրագետ, ավելի ժամանակակից կազմակերպելու տեսանկյունից։ Կարծում եմ կարելի է համեմատել հպարտունողի զգացմունքի հետ, որովհետև սա մեր զավակն էր, միասին փորձեցինք աճեցնել ու կյանքի կոչել։ Հիմա, երբ ամեն հաջող կարիերայի զարգացումը տեսնում ենք, ամեն հաջող նորեկի փորձը տեսնում ենք, հասկանում ենք, որ իզուր չէր այս ամենը, իզուր չէր մեր տանջանքը ու միայն հպարտության զգացմունքն է մնում։